Տեղեկացված եք առաջիկա ընտրությունների մասին։ Տեղյակ ենք, պետք է ընտրենք Նիկոլին։ Ում եք ընտրելու։ Նիկոլ Փաշինյանին։ Իսկ ինչու, ինչ։ Որտեւ նա շատ լավ վարչապետ է, մարդկային պատերազմ չկա, խաղաղ ապրում ենք։ Նախընտրած դեռ չունեմ, բայց չգիտեմ, Աստված առաջ։ Ինձ թվում է, եթե սենց գնա, շատ լավ է, քանի որ դրական փոփոխություններ կան։ Այ կուզեք ներկայիս իշխանությունները անցնեն։ Դե որ ճիշտն ասեմ, չէ։ Բա ով կուզեք որ անցնի։ Կարապետյանը, Սամվելը։ Իսկ ինչու, ինչ սպասելիքներ ունեք։ Դե ինքը միշտ բարեգործել է, Հայաստանի շատ բաներ արել Հայաստանում։ Ով չի տեղյակ այ բառ։ Տեղյակ եմ, շատ տեղյակ եմ։ Նախընտրությունը ես տալիս եմ ներկայիս ղեկավարությանը, որովհետև շատ գործ են արել իրանք, բարի գործեր շատ են արել։ Այնքան մեր երկիրը խաղաղ լինի։ Իմ երեխեքը, մեր հայ երիտասարդությունը հանգիստ ապրեն, պատերազմ չլի, զոհեր չունենանք։ Ես բոլորին հարգում եւ սիրում եմ։ Իսկ ներկայիս իշխանությունը։ Գոհ ենք Աստծո ջան, փառք Աստծո, լավ մնաց։ Այնքան գոհ ենք, որ գոյատևում ենք։ Կուզեք որ Նիկոլ Փաշինյանը լինի։ Այո, կուզենք։ Ով էլ լինի, կուզենամ խաղաղ լինի երկիրը։ Նորմալ ղեկավարում է այդ մարդը, բայց մնացածի հետ կարող չեմ ասեմ։ Տեղյակ եմ, բայց չեմ կողմնորոշվում դեռ։ Հավանականությունը մեծ է, որ էլի ՔՊ-ն անց կենա։ Ազիզ ջան, մենք են Տաշիրի Սամույա, Սամվելա Կարապետյանը։ Ես նրան շատ մեծ հաճույքով կուզենամ։ Ես էլ եմ են կողմերից, Ստեփանավանցի եմ, ինքն է Կալինինոյից է, շատ ընտիր մարդ է։ Ազիզ ջան, որը լավն է, թող էն էլ մնա։ Իսկ դուք ում եք տեսնում այ վարչապետի։ Ներկա իշխանությանը։ Գոհ եք իրանց կատարած աշխատանքներից։ Անպայման գոհ ենք շատ։ Առաջընթաց կա։ Երեք թեկնածուներ՝ Նիկոլ Փաշինյան, Նիկոլ Փաշինյան, վсё, ուրիշ հարց չկա։ Այ ինչից եք գոհ, ինչ է անում ինքը։ Ամեն ինչից։ Թոշակն ա, աշխատավարձներն ա, բարձրացրել ա, չէ։ Հետը քիչ բան ա։ Եվ որ ինքը կանցնի, կընտրվի, ավելի լավ բաներ եմ ես սպասում իրանից։ Շնորհակալությունն եմ հայտնում как раз առիթա մեր վարչապետին, իր աշխատակազմին, որ էձեի լավ բարի գործեր անում։